Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից Ժողովուրդ ջան ես այս պահին արդեն Վաղանիս համայնքում եմ Վաղանիսը եւս ոտքի է կանգնել կարող եք տեսնել այստեղ եւս հավաք է Այդմնի բանի սահմանած Գյուղացիները քննարկում էին անցկացնում Մեր պոստերը ընդեղա չկային։ Ինչ պոստերի մեր մարտական հենակետերը եւս ընդեղա չկային։ Նկար դրա համար են չենք նկարել։ Պոստերը կարող չնկարեք։ Հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ, մենք գտնվում ենք Բաղանիսում, եկանք նաեւ այստեղ, որովհետեւ Ոսկեպարի ուղիղ եթերից հետո ասացին, որ Բաղանիսում եւս հավաքվել են, այստեղ եւս ասելիք ունեն, այստեղից եւս հորդորում են ժողովրդին ոտքի կանգնել։ Տեսեք։ Են այգիները սաղ մերնա, ջրից է գող նաց մի հատկեց եք Այս տները սարքին է սովետի վաղտ ասիս Ես ջրով կերը, հետո գնում այն գողազնա որ ասնի 80-90 հեկտար Ներողություն որ հատվածից է, որ պիտի կբացատրեք? Սի մոտ բացատրեք Ներքև անգնում, հա? Հա, բայց ի՞նչ է ներքևն ասա։ Հիմա եթե այդ հատվածը տրվում է, Բաղանիսը ի՞նչ կարգավիճակում է հայտնվում։ Մի փողերից մի սուրը գնում է նրանց, եթե իրան տասնա։ Ոնց է գնում, ես ավելի կոնկրետ գիտեք ոնց հա, եթե Նիկոլազմա էս տարածքն է տվում, իրանց վարչական տարածքը չէ, տա մեր գյուղին էլիտ անմիջապես սահմանա, բայց քանի որ մենք տեղակինք դա ոնց ալում, կարան գան հենց մեր գյուղի տակով էլ միանգամից, ես ինքս քանի մետր կարան առաջ գան։ Միքտեմին ոնց անում, ասում ես կան մեմը մի հատ դրոշակ արդեն հաջորդ օր տենմեսը դրոշակ մի 200 մետր առաջ է գնում։ Այդ էս բանը անում։ Բոլոր դեպքում եթե ես գյուղերը տալիս եմ, Բաղանիսը իր հետ սահման գյուղ ունենում։ Մի հատ ներքի Բաղանիս այրում գյուղ, մի հատ ներքին ոսկեպարնա, մի հատ էլ այս փող դիտել ընկնում է վերին ոսկեպարը, իրեքի հետ է սահման անում։ Իսկ ես մեր խեղճ ոսկեպարը այս փողի, ինքնտարապես իր օդեր փակվում է։ Ինքը ընդառապես ժանգալ տեսնում։ Հիմա ո՞նց ասեմ։ Ծանր գնում գալիս են կողանակ այս ժողովրդի դուք տան ասում են որը սկսի մեզ կկտորին, ես կան, իրեն կանեն։ Ես չգիտեմ մի ճիշտը ո՞րն է։ Փաշինյանի հետ հանդիպմանը մասնակցել։ Հա, ես անձամ ի՞նչ եք հարցրել որ հանդիպում։ Ես գնացել եմ կոնկրետ որ հարցն ամեն վերի ոսկեպարի մասին ինչ կարկա վիճակա տալու է, դա չէ ինքն ասումա չէ, դա մասին զրիչ չկա։ Բայց ինքը չել բազարից որ կա տա։ Բայց ես ենթադրություն ունեմ որ ինքը համապայման կտա, ինչի համար։ Ինքն ասումա ժողովրդին մի վախերա, ես ձեզ մար Ջուջևան Ենոկավան ճանապարհ եմ շինելու։ Եթե ինքը Ջուջևան Ենոկավան ճանապարհ ուզում շինել, բայց ոսկեպարը եթե չուզում տա, այստեղ մենք ակուրատի սարկան ճանապարհ ունենք, քուրերն էլ դեսը գնում են։ Չրջանցիկ ճանապարհ գնում է ոսկեպար դուրս գալի։ Դո մի հատ այստեղ ընդամենը ոսկե Բաղանիսի ծայրից ոսկեպարի հետևում ճանապարհ տանը Կիրանցի գլխին դուրս գան։ Էլ են ճանապարհ պետք չեն, 50 կիլոմետրով ճանապարհ բնական պետք չի գալի։ Բայց դե չգիտեմ էլի։ Հա ժողովրդը դուխով է, ոչ թե դուխով, ժողովրդը շատ դուխով է։ Բայց եթե բանը պարտվել է, այս ամեն ինչը նաև դրա հետևանք է, պիտի համակերպվի։ Դուք եք պատմի, պարտեցիք, մենք հաստատ ենք դրել։ Չէ։ Չէ, նկատի ունեն պատերազմում։ Չէ, պատերազմը ոնց է։ Առաջի պատերազմը սկսվել է հենց Բաղանիսից։ Էնա բրախիլի տղերը։ Չաուշը, այն օրմացի չաուշը, առաջի պատերազմը սկսվել է Բաղանիսից։ Հետո առաջի գյուղերն որ սկսվել է այս ամենից ստերից ասքսել, ցենց ասի։ Ասինքն Բաղանիս ոսկեպարը դուխով գնի, շատ։ Ո՞նց դա պատերազմ կա բե, դեմի այն առաջ մենի ֆիդերական շարժումը արդեն վերացավ։ Մենք չենք կարա ավտոմատ վերցնենք, ինչ կոնը դուխով լինենք։
գնանք խաչայի պես արտարից կրվենք այդ բաները սաղսել տենք ինչա կտամ սաղ դուխով կերկեն սաղ կերվով կերկեն հարցը որ ժողովուրդը ասում է դե մենք առանց բանակի ես ոչ կարող եմ ասել ասում ենք պատրաստ ենք հա դուրս ենք գալի պայքարում ենք միջև վերջ այդ պատմության մեջ տենց բան ես տեսած չեմ որ մի ընդհանրապես մարդկանց կռիվ ուղղորդելու համար պետք է գերագույն հրամանատար անպայման դուխտա ուղղորդի մարդիկ կանում են ամբողջ գեղով ոսկե պարը բաղանի սսաղ մեր սահմանի ժողովրդը դուս են գալի ասում են մենք կռվում ենք պատրաստ ենք կռվելու ասում են դուք չեք կարա կռվել կարանք չեք կարա այդ ուրիշ տարբերակ չունի միաձ էլ բան ասեմ ուրիշ տարբերակ չկա երկու գյուղն էլ մի մարդ ու բան ոտի կանգնած է ստե հողտվող մարդ չկա ով ուզում է հողտա թող վերա հողը տա Ստե Հայաստանն է, ստե ծնվում մեր սահմանը, սաղ մի մարդ ու նման կանգնած են։ Ժողովուրդ հայ ազգին եմ ասում, հայ ազգ եկեք միացեք մեկ, մեզ Հայաստանի ազատագրումը սկսմեք Տավուշից։ Հայաստանի ազատագրումը սկսմեք Տավուշից։ Այս հուդաներին պետքա ռադանենք մեր երկրից։ Էս էլ ասելու բան չունեմ, մերսի։ Ուրիշ ուրիշ տարբերակ էլ չկա։ Էս ուղղակի բան եմ ասում, տեք։ Մի հատ հասարակ հարց։ Ադրբեջան Թուրքիան միանգամից ասում է Սյունիքի վրա կարձակվեն։ Այս մարդը ինչ են գայլ, որ դա շատ չտամ։ Հիշեցնեմ, մենք այս պահին արդեն Բաղանի համայնքում ենք, որ տեսնում եք, այստեղ էլ ասում են, որ հող չունեն տալու եւ թող Փաշինյանը իրենց պատերազմով չվախեցնի։ Դուք դուս գնք ոչխարի տեսեք։ Սամ ժողովուրդը յուղը ոչքի է կանգնել, որ բանակը ձեր դիկունքին չի կանգնել։ Բանակն էլ հայ Հարգելի հետևորդներ, ես հորդորում եմ ձեզ Հարգելի հետևորդներ, ես առաջարկում եմ, որպեսզի այստեղ տեղի ունեցող իրադարձություններին շարունակեք հետևել քիչ անց Նյու-Դելհիում լրատվական կայքով այս պահին ես շարունակեմ իմ աշխատանքը այստեղ առաջարկում եմ, որպեսզի այստեղ տեղի ունեցող իրադարձություններին, ինչպես ասացի, հետևեք Նյու-Դելհիում լրատվական կայքով, նաև մեր YouTube-յան ալիքով Այս պահին անցնեմ աշխատանքին, նշեմ, որ չափազանց ոգևորված եմ, որովհետև տեսա, որ եւ ոսկեպարում եւ այստեղ Բաղանիսում բոլորը ոտքի են կանգնում։ Արաջոր, այն վերևից մի հատ դուրի վրա նրա կոչվել, Սերժի Վարդը կամ Գոջանի Վարդը, այդ դիրքի վրա մոտորապես մի երկու ժամ մերոնք այսպես կարկուտի մեզ վերացել։ Այդտես դուխով են դոմիր լավ։ Այդ մեր ժամանակ, բայց մենք ես չգիտեմ ես ինչա կատարում։ Էս Սասունի Դավիթի ծերունի սարկին մագուն Սասունի Դավիթ դեպոզիտ մնացել է մի հատ ծռան վերգու այդ կարգավիճակը մենք կներենք էլի ինչ ասեմ այո հետո սա մենակ Բաղանիսի կրիվիջի ոսկեպարի չի այ ոսկեպարը շատ դուղով տղեր կի շատ հերոս հել դուղով միշտ բայց դե գոնցա եկեք քոմա սաղն եք բայց դա մեկով չի լինելու դա մեկով չի լինելու որ ասում եք բաժեշկա պիտի անեք